Dünyada emin Hristos amen Hayır mer vor helginisi sur yerisi amko Yekesya kayutun ko Yerisi kam ko vorves helgini sevesi Esas mer hana pasortu mezaysor Yer kov mes patis mer Vorves yem bek tog peros partabanats Yer mit anirs mezi korsutyun Hay perkias mes hiçare Zikoyar kayutun Եվ սորություն, եւ բարք հավիտյանս ամեն, օրհնյալ Հայր Սուրբ Աստված ճշմարիտ ամեն։ Ողորմյայի Աստված ըստ մեծի ողորմության խոմ, ըստ բազում գրծության խոմ, քավյած անօրենությունը սիմ։ Անօրենությունը սիմ, ես ինձ ձենիդ եմ, եւ մեղք իմ առաջին մեր ամենայն ժամ։ Եվ շնորհիվ ամենեցումս կատարյալ առաջնություն նշանակ ամենապաշտպան։
ինքանքը եւ քրտություն բարիդար եւ բազմողոր Աստված, որ միայն կարող ես մողոս ներս եւ ներս զա եւ զինանցուց մեջ որոն հայտին քեզ բարիացնի։ Պարքինի չն բարիաց, պարքիվյա զարած բողոքություն քո, եւ երա արարածոց քո սիրական շուտի որի, որոց կանապաս պարավորիա, լովի ամենասում երոցն այժի մի միշե հավինդյանիս հավինդը Իշյապերս պաշտոնյայից գործնոցը մեր զվարդապետս եք պարս, զմկերս վիրատիչը զուղտավոց, հրշանապարոտը զամբուցիչը զվաստակավորս, ոստովանովը զամաշխարումը զզգերից, զիվանդը զներյարս, իշկանը շարարարս, զվարերանը զպշտամի զատերից, եվ որ պատվիրեցին մեզ հավատով,
Աստված ստեղծեց երկինք ու երկիրը, երկինն ամսեց ու անգազը, ավարտի ու ամենի վրա, և Աստծո հոգին շրջում էր չերերի վրա, և Աստված ասաց, թող լույս լինի, և լույս եղավ, Աստված տեսավ, որ լույսը լավ է, և Աստված լույսը բաժանեց խավարից, Աստված լույսը կոչեց ցերեկ, իսկ խավարը կոչեց գիշեր, և եղավ երեկո, և եղավ առավոտ, օր առաջ. Աստված ասաց, թող տարածություն առաջանա ջրերի միջև, և ջրերը թող բաժանեն ջրերից, և եղավ այդպես. Աստված ստեղծեց տարածությունը, որով Աստված տարածության ներքևում եղավ ջրերը անջրտվեց տարածության վրա եղավ ջրերից. Աստված տարածությունը կոչեց երկինք. Աստված տեսավ, որ լավ է, և եղավ երեկո, և եղավ առավոտ, օր երեկո. Աստված ասաց, թող երկնքի տակ գտնվող ջրերը հավաքվեն մի տեղ, և երևաց համակը, և եղավ այդպես, երկնքի տակի ջրերը հավաքվեցին մի տեղ ու երևաց համակը. Աստված համակը կոչեց երկիր, իսկ հավաքված ջրերը կոչեց ծով. Աստված տեսավ, որ լավ է. Աստված ասաց, թող երկիրը տեսակյուն նմանության սերմը պարունակող դալար բուրս և իր տեսակյուն նմանության սերմ պարունակող իր տեսակին միտ տվող պտղավեր ծար աճեցնի երկիրը։ Եվ եղավ այդպես, թող ամբողջ երկիրը ցանելու սերմը իր մեջ պարունակող դալար բուրս և իր տեսակի սերմը իր մեջ պարունակող միտ տվող ծար աճեցնի։ Աստված տեսավ, որ լավ է, և եղավ երեկո, և եղավ առավոտ, օր երեկո։ Աստված ասաց, թող ուսադիրներ լինեն երկնքի տարածության մեջ, որպեսզի լուսավորեն երկիրը և իրարից բաժանեն ցերեկ ու գիշերը։ Դրանք թող լինեն, որպեսզի ցույց տան տարվա եղանակները, տոնական օրերն ու տարիները։ Թող լինեն Սակեն երկրի տարածության մեջ երկիրը լուսավորելու համար և եղավ այդպես։ Աստված ստեղծեց երկու մեզ լուսատուններ, մեզ լուսատուն ձվերը գիշերելու, իսկ փոքր լուսատուն գիշեր իջնելու համար, ինչպես նաև աստղ։ Աստված դրան դրեց երկնքի տարածության մեջ երկիրը լուսավորելու համար, ինչպես նաև ցերեկվա գիշերվա վրա իջնելու և լույսն ու գիշերը խավար իրաց բաժանելու համար, Աստված տեսավ, որ լավ է, և եղավ երեկո, և եղավ առավոտ, օր չորրորդը։ Աստված ասաց, թող ջրերն արտադրեն կենդանության շունչ ունեցող զեղումներ, և երկրի վրա ու երկնքի տարածության մեջ թող թևավոր կրթություններ լինեն։ Եվ եղավ այդպես, Աստված ստեղծեց խոշոր գետեր, կենդանության շունչ ունեցող ամեն տեսակ զեղումներ, որ արտադրեցին ջրերն ըստ տեսակների և ամեն տեսակ թևավոր կրթություններ ըստ տեսակների։ Աստված տեսավ, որ լավ է, Աստված օրդնեց դրանց ու ասաց, աճեցեք, բազմացեք և լցրեք ծովերի ջրերը, իսկ կրթությունները թող բազմանան երկրի վրա։ Եվ եղավ երեկո, և եղավ առավոտ, օր հինգերորդ։ Աստված ասաց, թող երկիրն արտադրի չորկոտանի կենդանիներ ինձ տեսակներով, սողուններ և դասաններ ինձ տեսակներով։ Եվ եղավ այդպես, Աստված ստեղծեց երկրի դասաններին իրենց տեսակներով, անասուններ իրենց տեսակներով և երկրի բոլոր սողունները իրենց տեսակներով, Աստված տեսավ, որ դրանք լավ է։ Աստված ասաց, մարդ ստեղծեն մեր կերպարանքը, ստեղծեն ոգնակի ափով, Հայր Աստված, որդի Աստված, որդի Աստված, իսկ ու բան է պարելքով, չի ասում ստեղծեն, Աստված ստեղծեն։ Աստված ասաց, մարդ ստեղծենք մեր կերպարանքով ու նմանությամբ, դա թողիշքի ծովի ձեռքերի, երկնքի թռչունների, ող երկրի առասունների և երկրի վրա սովածող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված մարդու ստեղծեց իր պատկերով, Աստծո պատկերով ստեղծեց դրա, առուն և էին ստեղծեց դրա։ Աստված օրդնեց նրանց ու ասաց, աճեցեք, բազմացեք, մեծեք,
դրա նմանությամբ մի օգտական ստեցեք դրա համար։ Տեր Աստված ստեցեց նաև դաշտային բոլոր գազանների և դիքի բոլոր թռչունների և բերեց Ադամի մոտ, որ տեսնի թե Ադամը ինչ անուն կտա դրա։ Եվ Ադամ ինչ անուն կտա, ամեն մի կենդանուն, այլ էլ կլիներ դրա անունը։ Ադամը բոլոր անասունների, երկնքի բոլոր թռչունների և դաշտային բոլոր գազաններին տվեց անունը, բայց Ադամը չլիներ մի նմանություն ունեցող մի օրգան։ Տեր Աստված խնդրություն դրեց Ադամի վրա և սա քնեց, Աստված հանեց նրա կողոսներից մեկը և այդ տեղում աշտոց ասեց։ Տեր Աստված Ադամից վերցրած կողոսներից քուն արարեց և նրան բերեց Ադամի մոտ։ Ադամն ասաց, այժմ սա ոսկոր են ոսկորներից և մարդու մարդու, թող սա կոչվի, որ մեր իր անունը ստեղ։ Այդ իսկ պատճառով տղամարդը որ պետք է միանալու հոճը եւ երկուսը պետք է մի մարդի եւ երկուսը Ադամ ու Եվին մեր կեն ու չեն համար։ Ոցը եւ մի վրա Աստծո տեսած բոլոր գազաններից ավելի խորամանկ խորամանկ է։ Ոցն ասաց կնոջը, ինչու Աստված ասաց, թե դրա մոտ գտնվող բոլոր ծառերի կտրումներ չի կարող դեր։ Ին ասաց ոցին, դրա ծառերի կտրումներից կարող են սակայն դրանքի ներքին ծառի պտքի համար Աստված ասաց, դրանից չուտեք և չմոտիտար, որպես չտեղ։ Ոսն ասաց կնոջ, չեք մահանալ, որովհետև Աստված գիտեր նորային օրը և դրանից չուտեք, կբացնե ձեր աչքերը և կլինեք Աստվածների նման թիմ մարդու արյունի ճար։ Ինը տեսավ, որ ծառի պտուղը լավ է ուտելու համար, ակնահաջո է և դրանից մբռնելու համար, նա առավ նրան պտկից կերավ և տվեց իր մոտ կանրար համսնը և նրան կերան։ Երկուսի աչքերը բացվեցին և նրան հասկացան, որ մերկ է։ Նրան կսնուկ ներերդել իրար տարեցին և իրենց համար ոգնով չինեցին։ Երեկվյան նրան կսեցին դրասում դրավում շրջակայրու ոգնածայնը և Ադամ ու Եվինը Տեր Աստծուց փակ տվեցին դրավում ծարերը։ Տեր Աստված կանչեց Ադամին ու ասաց նրան, ուր ես, Ադամը պատասխանեց, լսեց քո ձայնը այստեղ դրախտում, համաչեց, որովհետև մերկ է և հակնվեց։ Աստված ասաց նրան, ով այդ ես քեզ եմ մերկ ես, արդյոք կերային ծարի մտից, որիս պատմիրել է, որ չուտես, Ադամն ասաց, այս կինը, որ տվեցինց, նա տվեցինից, նա տվեցինց ծարի մտից, և ես կինը։ Տեր Աստված ասեց կնոջը, այդ ինչ է սարը, ին ասաց, ոցը պամեցին և ես կերը։ Տեր Աստված ասաց ոցին, քանի որ այդ բանն արեցի, անիծյալ դնես երկրի բոլոր արասունների գազանների մեջ։ Խոլանջի ու որովայնի վրա սողաց, ոչ կյանքումը ոչ ուտես, նշտանություն պիտի դնեն ոչ և այդ կնոջ միջև, ոչ սերենի ու նրա սերենի միջև, նա պիտի ջախ-ջախ իքո գլուխը և դու պիտի հայցես նրա գարշապար։ Իսկ կնոջ ասա, պիտի անչար բազմասնեն քո ցավեր ու քո առաջանքները, ցավերով երեխաներ պիտի ծնես, քո ամուսնեն պիտի ենթարկվես և նա պիտի իշխի քեզ վրա։ Աստված Ադամին ասաց, քանի որ ասացի քո կնոջ ձայնին և երար այն ձարի պտկից, որից միայն քեզ պատվիեցի ուտել, բայց երար դրանից Հովանիցյան դինի երկիրը քո առաջարացի հաճարով, տանջանքով կայքայտես խոսումը ով կյանքի բոլոր կորը։ Հուշ ու տատաս զող հաճեսնի կեզ համար երկիրը և դու դաշտային գույսերով սպեց։ Քո երեսի քրտիկով քեզ հացը մինչև հող դառնալը, որից ստեցվեցի, որովհետև հող էր և հող էր կտակած։ Եվ Ադամ իր կնոջ անունը դրեց Կյան, որովհետև նա է բոլոր մարդկանց տակամայրը։ Տեր Աստված Ադամին նրա կնոջ համար կաշվից զգեստներ պատրաստել և հացրեց նրան։
Să-ți iască cheva, să-ți închepe zon,
ներքով միաբանության եւ ամենայն ազգանց արվեստականաց անկանիչիկ եւ երկիր պարգամիչիկ պատկերին զորքանգնած Նաբուխոդոնոսոր արքան եւ օրոչ անկյալ երկիր պարգամից է գինը մի ժամոն կեսին օծնարույն բորբոքերով եւ երևի պրելվան ազգնը զայն բողոյն ըստրընգին եւ ստապին Ազնվարգարանած ես ամենայն ազգանց արվեստականաց, Անկանեին ամենայն ազգն եւ ազիկ եւ լեզոր, Եվ երկիր պարգանեին պատկերի ոսկով, Սոր կանգյած արկայն ավոգոդոնոսոր. Այն ժամատյան արկազիացիկ եւ եղեն չարախոսը սրեից, Արնավոգոդոնոսոր այվ ասեն, արկա հավետյան Դուրաման եւ դուրամեն այն մարդով որ լսից է զայն փողոս սրնգի եւ սկնալի եւ սկավի եւ նվագարանած եւ զամեն արկա ազգած արվեստականած եւ որ ոչ անկյալ եւ դիր պարգամից է պատկերի ոսկո ամզիրո ծրարույ բորբոքելո Ավ են ազ պարգրի այդ զորկածուցեր վերակործոց աշխարից բավերացրոց Սետրակ պիսակ եւ ավետ տարով, որ ոչ նազատեց անրամանի կումարկա, ըստ իսկով ոչ պաշտեն, եւ պատկերի ոսկոզոր կանգնեց է երկի ոչ պարգանեն, այն ժամ Նաբուխոդոնոսոր սրբնության եւ մարդության վրա պայած ածերը Սետրակ ըստ միսակ ես ավետ տարով, եւ ածին առաջի թագավորի, Պատասխանի էդ Նաբուխոդոնոսոր եւ ասեց Նոսա, թե արդարև Սետրակ, Միսակ եւ Աբեդնագով, ըստիսի ոչ պաշտեք, եւ պատկերի ոսկով զոր կանգնեցի, երկի ոչ պահականեք, բայց արդ պատրաստ ինչի, Սիոն ժամ լսից է գսայն փողոց սրնգի եւ ստրկի եւ սկնալի, եւ ըստ միաբանության ամենայն ազգանց արվեստականաց, Անկանիցիկ եւ երկիր պագանեք պատկերին զորանալի, ապա թե ոչ պագանից եք երկիր, գինը մի ժամու անկանիցիկ ինոցը նրո բորբոքելո, եւ ով է աստված, որ փրկես է ընձեցի ծեռացի մոտ, պատասխանի է դում Սետրակ, Միսակ եւ Աբեդնագով եւ ասեն, սարկայն Amen.
Yeah.
Bisericii și la Căsărul Înseriveri, aparțin că nu-mi cavite minți, e mânțeta ca oricărat. Ori nu-ți un, ori nu-ți un, ori toți
Și nu chiar, nici ca la ochiar.
Ierășnur, Tegna, Vasar, Arhiepiscopos, Căjuian, Alaratean, Aiatecam, Dini, Arășnur, Tacan, Popanor, Ierev. Sirevis, Hazan, Hristos, Haria, Dumnezeu, Petrali, Avetisov, Mai la torsul creștinea strâns, Tăcumei, Aiatecam, de rog, funcțiunul și nora, Vantere, Zez, Iatman, Emicopor, Dasin, Hemacan, Sătacan, Porcuneri, Parfajan, Tămânin, Iem, Alatahor, Ne, Bolor, Zalacnemin. Hărci, Sur, Parcutean, Tonă, Imadorune, Mișă, Geanunche, Marcuțiună, Alecos, Cume, Acaca, Marcuțiun, Nedi, Teșoanchi, Paterea, Smaicanu, Abem, Șacan, Arabicneri, Zană, Porcuțiun, Nedi, Meci. Porcuțiunele din Mișovean spun la el, Medaile Nică. Vără cara sub cior, Zulia, Patea Tinițelo, Șar mea bune, Dima ca el la Dărbejanii, Ce da ta rogă când sunt porcuțiunele din. Azi în cior, la mis nevoie, Azi da părpația arțată, Azi sta mi hep, la hoc, Berțorii Mișanscă, E arțații, Medaile mea chisnerea, Amut, Carceazile, Ogin, Eriosa, Bar, Paicarumen, Anul asta, o apătat în Chianchi, Irabuchi, Cașpanuțean. Dacă am venit cu horul mânta, Hortuțiun venit, Savatitul venit, Andiman, Iosur, Tarutian, Aletisă, Mătin, Tarutian, Uisi, Havatișul în rogă, am acum, Sărteră, Aspaza, Sărbne, Jorti, Zavagmeri. Hărcisul, Tarutian, Necat, Mam, Havatele, E șarna cu nevine mirea ștică de jocuri, hara de Lucian, grava cană, vădam de Iisus Patru mai lipte de acest, ame, cioc, Lucian, e gimnasiună, asta e în așa la Lucianul, int Lucian. Hristos i-a Lucian, rășa par cu nimerea ochne, ori parția de răzura snia de din jocuri de din, hatarelu, martăra, vermele, portachelu, Patneștere și Anunțeanii de la Tuțeanu, Ierăntanelu, Amelea și Tuțeanu, Torța Tuțean, Gioana Barov. Și nu-l arată ai soră, mi-a zis și n-am subțeanii acest, ai la vedeți haițile, ori prăciși merte, zor avem din ințeze, că mi balegeam, am vreo da simt, te gândă patre, arăși dacă am, și nu-l vedeți, Evan Negrețui, Țixtur, Parintean, lui Sol, Abrații, Lochim, Norochim, Cuiscum, Alar, Pemec, Jorunti, Zavagnerii, Irhantii, Haioț, Amcat, Petrac, Anuntean, Ansas, Anuntean, Hamaine, Jorunti, Baruntean, Evarachilacan, Mersul, Pietiețu, Paita, Anuntean, Hristos, Ariadii, Merăloț, Care mie, Prota, Pricos, Amenea-i haioți. Anunor, e vor voie, o cânsă tău, amen. La desimbirea ta, cuțiune, nu sunt el, mersă faza lui oră, ori ai nășana ca lui oră, din hăzor, tu puteam, ne, pe care mers, la oameni, Alțean, ceea ca alțieres, e băinul pentru alțean a lui Cușneră, zez. Dacă ai de să-i zori cu un fosel, mi-i zbar, zanul, la țin, la țin, voră cu la nume alțiună. Cușneră, Hristos e alțiună, în tala de alțiună, ai zicem, amen, am hati, părtuțiună, Porțumem haftel. Nărăc deme, astăzi în camchim, cu devastat vor sterțeți mărtunoviți, ierteți mi margin, vor întuna chelă tunelul astor șunci, a zis, e în camara, anuma, ochim, și va e margină, și la un cum e cum așa ce, vor haruțiun avni. Nășec din past, E de cea așa că ei, arhitați pădură, cei ne-i permii, ori cei ne-i permii. Nărăi,
ուրացմամբ ուրանում եմ նաև Սուրբ գրքի խոսքերը, որտեղ քանի դեպքեր մենք հանդիպում ենք թե մարգարեների կողմից, թե առաքյալների կողմից, թե Իսուս Քրիստոսի կողմից, եւ իր հարությունը հասնել որան ժողտենի են, եւ այստեղ հնչում է Քրիստոսի խոսքը. Երկինքն ու երկիրը կանցնեն, բայց նշանակեց մի չի անցնի իմ խոսքերից. Նրանք Իսուսը դարձնում, ինչի են ուզում դարձնել սրտերի, արքաների, նահատակների, մարդիկոսների թափակցու պարյունը, եւ ամեն եկեղեցականի մինչեւ վերջին տպիրը, որ կանգնած է այստեղ, որտեղ եթե չկա հարություն, չկա հանդերձյալ կյանք, ուրեմն մենք պետք մնանք անվարձ, անհատություն. Նրանք դեմ են նաեւ Աստծո արդարությանը, որտեղ Աստծո արդարությունը մարդու բրկությունն է. Եթե չկա հարություն, չկա դատաստան, ուրեմն ճիշտ է խոսում Պողոս Առաքյալը, եւ հեթանոսների միտքն է հիշում, ուտենք խմենք, մեկ էլ բաղը մերնելու ենք. Նրանք դեմ են նաեւ Աստծո զորությանը, որտեղ տերը որ ստեղծեց երկինքն ու երկիրը, եւ ձեր ամենայն արարածներին մարդու որպես բնության կատարելակիր, Սողոմոն Առաքյալի խոսքերն են, իմաստունի խոսքերն են, եւ Շեքսպիրը օգտագործել է Համլետ օպերացիան մեջ, ապա նա իր զոհերի հետ հարություն տալու նաեւ ներվերդերին. Նրանք ժպտելով հարությունը, վերջի դատաստանը, աշխարհի վարժանը, նրանք հասկացի տակ են դնում նաև աշխարհի ալարումը. Եվ ելով Էպիկուրյան տեսության վրա, նրանք բացահայտում են, որ ես այդ հավանականը ստեղծվել եմ իմ հզոր պայթյունից, եւ այդ պայթյան ժամանակ մի փոքրիկ պատմին, այդպես թթվածնային գոհում, եւ նրանք սկսվեց այնտեղ. Ահա այս օրվա ֆիզիկայի զոհերի պրոգրամը, որը մի դասակցության մեջ արձանագրված է ամեն աշակերտին. Սիրելիներս, նրանք այսօր նույնպես ապառում են հոգով, որտեղ երկերպում հավանականները հայտարարեցին սև խորշերը, ասած չէ, հավանականը պայքան եթե չէ, եւ մենք նոր տեսություն ու մշակենք այստեղ, նոր սուտ իրակուր է կգրեն Մարդությանը։ Եվ վերջապես բարեկամներս, ամենավտանգավոր մարդիկ նրանք են, ովքեր ունեն պաշտոն, ունեն լծագրեր, ազերծություն հասարակության ծավալի վրա, շուրջ ձևով իբրև դեռ խոստովանում են հարությունը, բայց իրականում իրենց գործերով կամ չարագործություններով, ցինիզմով, փխտությամբ հատում են կանոնը հարության, եւ այսօր մենք համակարված այս Սուրբ տաճարում Մաղթենք Առաստված, որ Աստված նրանց դարձի բերի իմաստություն տա, կամ էլ փոխվեացնի մեր միջից, որպեսզի մենք միասին Աստված պաշտության զգեստ հակած սրբությամբ կարողանանք մոտենալ Սուրբ մարմին ու արյան Քրիստոսի, եւ հարության ավելիսները վերցնելով գնան մեր ընտանիքները, մեր գերդաստանները, մեր տունը, մեր հարիցներ ստանելու հարության ավելիսները, եւ ուրախ սրտով մեկս մյուսին ավետելու Քրիստոս հարյալ ներելով։ Thank you.
Thank you.
Hristos are amin.